Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, այսօր մենք խաղում ենք CCD Planet PUBG սերվերում, ինձ հետ խաղում է իմ ընկեր Վարդգեսը։ Բարև ձեզ։ Ինչպես ես, Վարդգես։ Գեղեցիկ։ Դա շատ լավ է, կարծում ես մենք պետք է վայրեջք կատարենք Սանֆիերոյի։ Վայրեջք կատարենք Սանֆիերոյի անունը։ Ոստիկանությունը։ Բանական, եթե շատ բարի։ Թրիր։ Ես թրով։ Եվ ես ուղվում եմ դեպի բանակը։ Ուր ես, չեմ տեսնում քեզ։ Տեսա։ Շատ հեռու ես ինձ։ Կարծում եմ ես կնգնեմ ժուրը։ Չեմ սիրում ես ես անձրևը, շատ տհաճ է այն։ Նա էլ քեզ չի սիրում։ Ես միայն ուրախ եմ։ Ես վերջեցի մեքենան։ Ինչ անեմ։ Շատ լավ է։ Ես այժմ լողալով կգամ դեպի քեզ։ Ես գնում եմ, որպեսզի վերցնեմ նոր զենքեր։ Խնդրում եմ, սպասիր ինձ, եւ մենք միասին կճանապարհենք այս հետ։ Ես բանակում եմ, դուրս չեմ գալիս բանակից։ Զվարճալի կլինի, եթե պարզվի, որ մենք պետք է մնանք այստեղ։ Այդ պետք է չկլինի։ Հրող ես մտնել նավ, եվ հետարքիր առարկաներ այդտեղ։ Այո, իհարկե։ Հրող ես մտնել նավ եւ զենքեր վերցնել այնտեղից։ Այդտեղ կա 7 level-ի ցավարտ։ Ես չեմ տեսնում այն ցավոք սրտի։ Այդտեղ առաջին level-ի է։ Ես գտա։ Ես դիճ գնանք նավը մտնենք։ Ես մարդ եմ տեսնում, նա պախկվեց։ Գալիս է ինձ դեպի ինձ են հետի կանում։ Ես կպա նրան։ Արբալետո։ Նետազիկով։ Ոչ, արբալետո։ Եվ ով պետք է վարի մեքենա։ Այն երրորդ տղան։ Գնանք նրա հետևից, փախնում են նա, փախնում։ Ոնց ենք հասնելու նրան, չգիտենք ինչ ենք անում։ Անձրև է գալիս, շներն են գալիս։ Գնանք ոստիկանություն։ Մենք մեր ոտք։ Օ, ոչ, ես ընկա։ Ես ամեն ինչ կվերցնեմ, ինձ դու կմնաս առանց զենքի։ Լավ։ Դուք շատ լավ ընկեր եք։ Ես գնահատում եմ նման բարությունը։ Շատ լավ։ Դե ոչ, բան չկա։ Ըստ իր հեծանի ու գնացինք։ Քառասուն յոթ հոգի է մնացել։ Ինչպես դու ես ասում, մեզ հաշված։ Այո, իհարկե։ Բայց ինչու ես հարցնում մեզը։ Որովհետև մենք էլ ենք նրանց նման մարդ։ Եվ այդտեղի լուծն իմն է լինելու։ Ես քեզ կսպանեմ, ավոմա։ Սուպեր։ Երրորդ level-ի հայուսա։ Ես ունեմ 8x scope։ Scope-ը դա հերադիտակն է։ Խոսիր հայերեն, ընկերի։ Դա հերադիտակը չէ։ Չիր մեքենայից, շնչիր հոտը։ Անձրև։
Ստիճ դրոս։ Որտեղ է վերջանում, ով մենք պետք է գնենք Լոս Սանտոս։ Եկայժմ ուղևորվենք Լոս Սանտոս։ Անհապաղ, ով ոչ, ես տեսնում եմ, ես տեսնում իրեր, դեպի ձախ։ Այո, այո։ Հիմարություն։ Գնացինք դեպի Լոս Սանտոս։ Գնանք Լոս Սանտոս մեր երթուղայինով։ Մարդ եմ տեսնում, սպանենք նրա, ոչխարի տղա, արի այստեղ ասեմ, ասեմ։ Ինչու նա չի մահանում։ Նա մահացավ։ Աստված նրա հետ։ 15 Հավաման կցեցին։ Ես կվարեմ մեր երթուղայինը։ Մեզ փակեց այս խնդրումը, մենք արդեն ուշանում ենք։ Ոչ, ես ուզում եմ, որ մենք մեռնենք այստեղ։ Նստիր, նստիր մեքենան, եւ մենք կշտապենք դեպի Լոս Սանտոս։ Ես ուզում եմ գնալ դպրոց։ Իհարկե դու դրա կարիք ունես, չէ՞ որ հայերենից անտեղյակ ես։ Մաթեմատիկան էլ է կարևոր առարկա, քանզի հաշվելն է պարտադիր, պարտադիր է իմանալ, թե ինչքան ես վճարում կարագի համար, բողոքել գնաճից և ապստամբել կառավարության դեմ, պրոպագանդա չէ սա, սա պարզապես մտքեր է։ Ես կգնամ մաթեմատիկայի դպրոց։ Ճիշտ որոշում է դա, ընկերին, գիտելիքը կարևոր է կյանքի մեզ։ Ինչպես ասում էր մեծ ըմ Լենինը, սովորել, սովորել, սովորել։ Ինչպես ասում էր մեծ ըմ Վարդգեզը, մենք հեսա մեռնելու ենք այստեղ։ Տխուր խոսքեր են, ինչ խոսք, բայց ես կփրկեմ ինքեզ։ Չէ որ ես վարորդ եմ այս կհաջ երթուղայինի։ Քշիր դեպի մոտակա գյուղակ, քարտեզով տեղը նշել եմ։ Նկատեցի այն, ուղևորվում եմ այնտեղ։ Գնա արագ, գնա արագ, արագիլ դումեր, խեղեցիկ։ Խեղեցիկը բար է գեղեցիկ, արագիլը թրչում է հրաշալու, և մենք հրկված ենք այս կյանքում, տեսնում եմ մեքենա եմ տեսնում, մեքենա եմ տեսնում, չգիտեմ ինչ անեմ, նա գնում է, թող դուրս գամ մեքենայից, սպանեմ նրա գլուխը, ջարդեմ, տան պատերին։ Ջարդիր, էփիր և կեր նրա գլուխը, մեր մեզանից դեպի աջ ևս մի մեքենա է երթևեկում, աշխատիր խփել վարորդին և գցել նրան մեքենայից։ Մեքենան կանգ առավ, վարորդը նկատեց մեզ, վարորդը փորձում է փախնել, դու կրակում ես նրան, բայց չես կպնում, վրիպում են պատրոնները, փամփուշները, ես սասացի շատ վատ բառ, բառ, որը որ հայերեն չէր, ես զղջում եմ իմ արդի համար։ Մոտակա գյուղակ։ Քշենք մոտակա գյուղակ, հասնենք բնակչությանը, և քշիր, խլենք նրանց իրերը։ Խլեք նրանց, դավաճանենք նրանց տիրի տիրուհու հետ։ Ատում եմ անձրևը, անձրևն էլ ատում եմ, նա էլ ձեզ է ատում, փոխադարձ է ատելությունը։ Աչով գնա, աչով գնա, աչով եմ, աչով եմ, խելոք աչիկ, աչով գնա, կանգնիր և ստուգիր, որ ոչ մեկին չսպանի, որովհետև ես քո տերն եմ։ Ես կտազենք հրաշալի։ Իսկ ես կտազենք նորից։ Մաչետ է։
եթե գտնես սնայպերի ամփուշտ, ասա վերցնեմ նրանք ինձ։ Ես գտա շատ հրաշալի իրեր։ Ես ունեմ նոր սնայպեր։ M249-ը հետաքրքրում է քեզ։ Ոչ։ Ինձ նույն է։ Ես սիրում եմ գեղեցիկ զենք, բայց ոչ թե M249-ը, մի քիչ թե գեղը։ Այն գլխի չափ մեծ է։ Օգտագործեմ էներգետիկ։ Առաջին օգնություն, առաջին օգնություն, չգիտեմ ինչ անենք, չգիտեմ ինչ անենք։ Ստիր մեքենան գնանք առաջ։ Քշիր չարբախ։ Մենք զոնանում ենք, դա հրաշալի է, մարդ են սպանել նրանք այստեղ, իսկ վերցնեն նրա իրերը, ոոոո, զոնան մեզ փակեց, վատ է դա, շատ վատ է դա, երկ, մենք կմեռնենք շամպես այստեղ, լավ կլինի, որ մեռնենք։ Մի կան իր խնդրում եմ քեզ, շտապիր հասիր գետ։ Ես համփուշտ եմ նման գալիս։ Կարիք չկա դու հասիր, փրկիր մեր կյանքը, ապա կգտնենք։ Հապ, եվ դու կանես ամեն ինչ, այն ինչ ես քեզ կասեմ։ Այս պատն իմ դուրը գալիս, ուզում եմ խփել պատին մեքենան։ Կարիք չկա, հավատա այդ։ Խորացիր և գնա։ Մարդ է գալիս մեր հետևից, մարդ է վազում մեր հետևից, չգիտեմ թե ինչ ենք անելու։ Կանգնելու ենք, վերցնելու ենք սնայպերը և նրան գլուխը ջարդելու ենք, Կրակի կամուրջ չկա այստեղ։ Կրակի կամուրջ։ Միգուցե օգնեիր։ Ոչ, իհարկե։ Ստիր մեքենան։ Ինչպեսի ինքեր։ Մեկին սպանել եմ։ Երբ որ ես ասում եմ քեզ նստիր, ապա նստիր, արա։ Ես մեկին սպանեցի, ապուշ։ Հետարքրում է ինձ այդ ամենը, ոչ իհարկե, նստիր մեքենան, նստիր մեքենան։ Կյանք չունեմ, կյանք եմ ուզում լսնալինց, կյանք եմ ուզում լսնալինց, կյանք, մոտիկ ենա, մոտիկ ենա, չգիտեմ թե ինչ եմ անելու, մոտիկ ենա, մոտիկ ենա, չգիտեմ թե ինչ եմ անելու։ Գալիս է դուրդ այն ամենը, ինչ կատարվում է այստեղ, ատում եմ ես քեզ իմ թիմակից, թողեցիր ինձ դժվար պահին, չլսեցիր իմ խորհուրդը և չնստեցիր մեքենան, կարող էինք փրկվել, կարող էինք հաղթել։